Քննարկման կարևոր թեմաներից էին հումանիտար հարցերը։ Եվրամիության խորհրդի նախագահն գծեց գերեվարված բոլոր անձանց ազատ արձակելու անհրաժեշտությունը։ Քննարկեցինք նաև անհետ կորած համարվող անձանց ճակատագիրը պարզելու շուրջ համագործակցելու հնարավորությունը և հարցերը։ Հիշեցնեմ, որ Արցախյան երկու պատերազմներից հետո մենք 985 գտնվելու վայրը անհայտ մարդ ունենք, 208 հոգի 44-օրյա պատերազմից, 777 հոգի Արցախյան առաջին պատերազմից, և պետք է շարունակենք նրանց ճակատագիրը պարզելուն ուղված աշխատանքը։ Հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, եթե ընդհանուր գնահատական տալու լինեմ Բրյուսելյան հանդիպմանը, պիտի արձանագրեմ, որ երկու ուղություններով առաջ գնալու համաձայնություն է ձեռք բերվել և հետագա գնահատականը իհարկե կախված է համաձայնությունների գործնական կիրառման փուլում արձանագրվելիք արդյունքներից։ Մենք հետևողականորեն շարունակելու ենք առաջ տանել մեր երկրի և տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու մեր օրակարգը և պիտի առավելագույնը անենք, որ այս օրակարգը դառնա իրականություն։ Կրկնում եմ, ցավոք դա միայն մեզնից չէ կախված, բայց մենք աշխատանքի մեր մասը պիտի հետևողականորեն իրագործենք։ Շնորհակալություն, այսքանը Բրյուսելյան հանդիպումների մասին։